Որքան շատ դեպոզիտ, այնքան շատ բոնուսային խաղարկության տոմս։ Մասնակցիր աջարաբեթի Forsage ակցիային և ստացիր հնարավորություն շահելու 2019 թվականի Range Rover Velar և դրամային մրցանակներ, կատարելով 1000 դրամ և ավելի դեպոզիտ։ Աջարաբեթ, միշտ ստացիր ավելին։ Դե պետակությունը երաշցան բնական է ակնացավ մանկուց։ Դեռ մանկապարտեզից սկսած, հետո դպրոցական տարիներ, հետո հետաքրությունը գիտարով, գիտարը բացեց ռոք երաժշտության ասպարեզը, տեղից հետո եկավ հետաքրությունը հայկական երաժշտությամբ, ես 6 տարի երգեցի արական երգչախմբում, Նարեկ արական երգչախմբում, եւ այդպես պարս այսպես պատանեական հետաքրությունը ձևավորվեց որպես կյանքի ուղի։ Դրանց հետո ես ընդունվեցի կոնսերվատորիա և մինչ օրը շարունակում եմ այդ երաժշտական ճանապարհը։ Կար մի շրջան, որ երգերը այսպես ծնվում էին Beatles-ից և ռոք երաժշտությունից տպավորված, բնականա երգում էինք պայմանական անգլերենով։ Հետո առաջին երգերս ստեղծվեցին Beatles-ի տպավորության տակ, իհարկե, եւ ընդհանրապես այն, որ դպրոցական տարիներին դեռևս ռոք խումբ ունենք, բնական է, որ այդ պայմանական անգլերենով եւ ձևաչափը երաժշտական իհարկե շատ մոտ էր ռոք երաժշտան, ոնց մեզ թվում էր։ Հետո եկավ մի փուլ, երբ որ ինձ համար բացահայտեցի ժամանակակից բանաստեղծությունը, ինձ սկսեցի հետաքրվել եւ առաջին երկերից մեկը հենց տխուր երկներ Ռազմիկ Դավանյանի բանաստեղծությունների։ Ո՞վ բսկտված աշխարհ, սահմաններով չխված, հշալարով կնքված, մարդու արյամբ խեղված, արցունքներով ցողված, ծիծաղներով հղի, քեզ ուզում ենք տեսնել առանց սահմանների, սահմանների։ Եվ զուգահեռ Կոմիտասի բանաստեղծական ժողովածուն, որ միշտ արկա էր, այսինքն 4 տարեկանից ինքը մեր տանը կար, աչքից առաջ էր, սկզբից իհարկե չհասկանալով թերթում էի, այդ նկարազարդումներ ինձ հետաքրքիր և մայրս էր կարդում, իսկ հետո ինքը դարձավ նյութ, որի շուրջ սկսեց ձևավորվել որոշակի պատկերացում, որը իր լուծումը գտավ հետագայում արդեն 20 տարի անց, Կոմիտաս տասահայտություն շարքի տեսքով։ Իսկ առաջին երգերից ճանապարհն էր Կոմիտասի բառերով և տխուր երգ, որ 17 տարեկան էին գրեցի։ Կարծում եմ ցանկացած արվեստագետ պետք է իր հենարանները ունենա, այսինքն այն սկզբնական կետը, որտեղից նա սկսում է անհատական շարժումը արվեստի ճանապարհներով, այն կետը, որտեղից ինքը հարթում է սեփական ճանապարհը և սեփական պատկերացումները, սեփական հայեցակարգը մշակութային։ Եվ կարծում եմ, մենք քիչ անուններ կարող ենք մեջ բերել համաշխարհային արվեստից, որոնք որ հիմնված չեն իրենց ազգային հիմքի վրա, այսինքն որոնք որ կտրված են, ամբողջովին կտրված են ազգայինից, սկզբնական արքետիպային պատկերացումներից և ձևաչափերից, հիմնականում կերպարվեստի ոլորտում կան նման օրինակներ, գրականությունում և երաժշտության մեջ գրեթե չկան։ Այսինքն հիմնականում բոլորի համար դա ակադեմիական արվեստն է, անշուշտ, և ֆոլկլորիկ դաշտը։ Մենք այդ ընծան ունենք, նվերը ունենք Կոմիտասի կողմից պատրաստված, այսինքն մենք ժառանգել ենք այնպիսի հարստություն, որը կարծում եմ հազարամյակների ընթացքում կարող է ծառայել որպես հենարան և որպես հիմք, որպես սկզբնակետ ցանկացած շարժման համար երաժշտության բնագավառում, և դա փաստում եմ իմ օրինակով, որովհետև իմ սկզբնական հետաքրությունը ֆոլկլորիկ երաժշտությամբ և հոգևոր երաժշտությամբ պայմանավորված է հենց այն ժառանգությամբ, որ թողել է Կոմիտասը։ Այսինքն ես հետաքրվել եմ, ես երգել եմ, ես ուսումնասիրել եմ, իսկ հետո դրանից հետո անցումը կատարել եմ դեպի ակադեմիական երաժշտության
ոլորտը, դաշտը։ Այսինքն իմ ճանապարհը նման ուղենիշով է ընթացել։ Սկզբնական հետաքրությունը սեփական, ազգային ձևաչափերով, և հետո ներքին անհրաժեշտությունը, ներքին իմպերատիվը, որը տարել է դեպի համաշխարհային երաժշտություն, այսինքն դեպի ակադեմիական երաժշտություն։ Եվ կարծում եմ հենց դրանով էլ պայմանավորված է այն դիապազոնը հետաքրությունների և ինքնադրսևորումների երաժշտական, որը ձևավորվել է տարիների ընթացքում, այսինքն ռոք երաժշտությունից ընդհուպ մինչև երգչախմբային, կամերային երաժշտություն, սիմֆոնիկ երաժշտություն։ Գիտեք, շատ կարևոր է պատմական համատեքստը, որովհետև օրինակ երբ որ Կոմիտասն էր հանրահռչակում հայկական երաժշտությունը, նա հստակ երաժշտագիտական խնդիր ուներ, որովհետև հոգևոր հայկական երաժշտությունը ընկալվում էր որպես ճյուղավորում բյուզանդական կամ քահկեդոնական երաժշտության, իսկ ֆոլկլորիկ դաշտը ընկալվում էր որպես ճյուղավորում պարսկաթուրքական երաժշտության։ Այսինքն իր հանրահայտ հոդվածը և իր հսկայածավալ համերգաշարը կոչված էր ընդգծել և փաստել հայկական երաժշտության ուրույն լինելը, այսինքն տարբերությունը մնացած ազգերի։ 20-րդ դարի ամբողջ ընթացքը զարգացման հայկական երաժշտության և ակադեմիական և ազատ ոճի երաժշտության իր ինքնադրսևորումները ունեցել է լրիվ այլ տեսլականի ներքո, այսինքն Կոմիտասը ստեղծեց այն հարթակը, որը թույլ տվեց նաև ստեղծագործողներին ինքնադրսևորել այդ դաշտում, շարունակելով Կոմիտասի գործը, և անունները բազմաթիվ են։ Ես միայն Տերտերյանին, ենթարկ եվ Արամ Խաչատրյանին կամ Պապաջանյանին մեջ բերելով, մենք կարող ենք այլևս չշարունակել այդ ցուցակը, որովհետև արդեն 21-րդ դարում այդ ներկայությունը համաշխարհային հարթակներում ապահովված է նաև ռոք երաժշտության, ջազային երաժշտության, ֆյուժն երաժշտության մեջ գործող, ակտիվ գործող արվեստագետների ստեղծագործությամբ։ Եվ նաև այս պարագայում այդ համատեքստն էլ է նաև փոխվել, որովհետև եթե անցած դարասկզբին մեր խնդիրը ցույց տալն էր, որ մենք ուրույն ենք և տարբերվում ենք մնացած տեսակներից ազգային, ապա 21-րդ դարում մենք պետք է հարմոնիկ համակցվենք համընդհանուր մշակութային, միջազգային մշակութային ընթացքին, միահյուսվելով մնացած մշակութային տեսակների հետ, երաժշտական տեսակների հետ, և այդ պրոցեսը շատ արդիական է, այսինքն նման համակցումները մենք տեսնում ենք և ֆոլկլորիկ, և սիմֆոնիկ, և կամերային, և ռոք, և ջազային երաժշտության հարթակներում, այսինքն այդ հսկայական սիմբիոզը, ներթափանցումը երաժշտական տրադիցիաների, որը տալիս է մեզ համընդհանուր երաժշտության պատկերը, գունեղ պատկերը, այսինքն հիմա գերխնդիրն է այդ գույնի երանգը ավելացնելու համաշխարհային պատկերի մեջ, որովհետև շփումները և մեր տեղեկատվական հնարավորությունները անհամեմատ ավելի մեծ են, քան 100 տարի առաջ։ Այսինքն 100 տարի առաջ դերևս չգիտեին չինական երաժշտության կամ աֆրիկական ազգերի երաժշտության կամ ենթադրեք հյուսիսային ազգերի երաժշտության ֆենոմենի մասին, այսօր դրանք բոլորը գործող հանգամանքներ են։ Նույնիսկ կրոնական որոշակի տեսակներ, օրինակ սուֆիական երաժշտությունը կամ մահմեդական երաժշտությունը կամ հրեական երաժշտությունը, որ այսօր այդ ժանրը նույնիսկ կոչվում է համաշխարհային երաժշտություն, world music, և հայ երաժիշտների և կատարողների ներկայությունը այդ ընթացքի մեջ համազոր է մնացած ազգերի ներկայության հետ, Ջիվան Գասպարյանից սկսած ընդհուպ մինչև Համասյան, Նորայր Քարթաշյան և բազմաթիվ են Գյուրջիև անսամբլ, այսինքն սա համաշխարհային ընթացքին զուգահեռ, էլ չասեմ, որ կարելի է նույնիսկ ասել ավանգարդում այդ ընթացքի հայկական երաժշտությունն է։ Այս տարին Կոմիտասյանը և ես գիտակցաբար առանձնացրի Կոմիտասյան ծրագիրը մնացած բոլոր նախագծերից իմ համերգային, և այս տարի ես նախաձեռնեցի 10 համերգ,
որոնք ներկայացնում էին Կոմիտաս 10-ը հայտնություն շարքը եւ չսահմանափակվեցի համերգային հարթակներով, համերգային դահլիճներով, նաեւ եղան բաց տարածքներում, Սուրբան նաեւ կաթողիկ է եկեղեցու այդ տարածքում, մշակութային կենտրոններում, ազգային գրադարանում, մատենադարանում, 9-րդ համերգնախավերջին եղավ Արցախում, նաև Գյումրիում ելույթ ունեցա Սև Բերդում եւ վերջին համերգը, ամփոփիչ 10-րդ եւ գլխավոր համերգը եղավ Կոմիտասի անուն կրող կամերային երաժշտության տանը եւ այդ համերգը նվիրված էր Արտո Չակմաղչյանի հիշատակին։ Որովհետև Արտոն, ինչպես նաև ես, կապված ենք Կոմիտասի հետ ստեղծագործությամբ։ Չակմաղչյանը իր ամբողջ կյանքի օրոք մոտավորապես 100 ստեղծագործություն են նվիրել, այսինքն փոխակերպումներով եւ քանդակագործական եւ գրաֆիկական անդրադարձել է Կոմիտասի կերպարին եւ գուցե հենց այդ հանգամանքի շնորհիվ մենք արդեն հասկանում ենք, որ օրինաչափ էր մեր հանդիպումը Նյու Յորքում եւ իր առաջարկը նկարազարդել իմ ձայնասկավառակը, այսինքն յուրաքանչյուր բանաստեղծության համար հատուկ նա նախապատրաստել էր գրաֆիկական աշխատանք կամ տրամադրել էր իր արխիվից քանդակների լուսանկարներ։ Եվ երբ ես իմացա, որ նա հեռացավ կյանքից, ես հասկացա, որ նման պարտքերը պետք է վերադարձնել։ 15 տարի անց ես կազմակերպեցի այդ համերգը, ես առաջին անգամ էքսպոզիցիայի տեսքով ներկայացրեցի այդ գծանկարները, իհարկե ավելի մեծ մասշտաբի մեծացված այդ նախասրահում համերգային դահլիճի եւ կարծում եմ ամբողջ երեկոն ողողված էր այդ մոգությամբ, իր արվեստի մոգությամբ, նույնիսկ կարծում եմ, որ իր ներկայությունն էր այդտեղ հոգևոր ներկայություն, անշուշտ։ Կարծում եմ յուրաքանչյուր հայաստանի քաղաքացի պարտավոր է իր մասնակցությունը բերել եւ հասարակական կյանքում եւ ընդհանրապես քաղաքացու ինքնադրսեւորումը մարդուն քաղաքացի է դարձնում։ Եվ այդ առումով այնպես ստացվեց, որ հիմա բացի ստեղծագործական գործունեությունից նաեւ հասարակական որոշակի պարտավորություններ ունեմ որպես բժշկական համասանի օկաբարձությունների խորհրդի նախագահ, բայց որպես մեր երկրի քաղաքացի չեմ կարող անմասն մնալ այն ընթացներին, մանավանդ մշակույթի եւ կրթության ոլորտում, որոնք որ տեղի են ունեցել անկախացումից հետո հատկապես, որովհետեւ սովետական շրջանում բնական է, գիտեք, գոյություն ունեին որոշակի ճնշումներ սովետական եւ գաղափարական կոմունիստական իդեալոգիայով պայմանավորված, բայց ազատ եւ անկախի պարագայում եւ սպասումները եւ պահանջները շատ ավելի լուրջ էին։ 30 տարիների ընթացքում մենք տեսանք մշակութային եւ կրթության ոլորտում անկում, ուղղորդված անկում, որի հետևանքները հիմա մենք վայելում ենք արդեն Թավշյա շրջանում։ Այսինքն այդ բոլոր խնդիրները օդից չեն ծնվել, այդ բոլոր խնդիրները նախապատրաստվել են եւ իմ խորին համոզմամբ ծրագրային բնույթ էր կրում։ Այսինքն համատարած տեղիտություն չեմ ուզում ասել, անգրագիտություն, անհաղորդ մոտեցումը սեփական արժեքների պատմության եւ պարս տրիվիալ գիտելիքների բացակայությունը, այսինքն ցանկացած տարի մենք բուհական քննությունների արդյունքներով տեսնում ենք դրա վկայությունը։ Եվ իհարկե այնինչ առավել մոտ է ինձ մշակութային ոլորտում եղած այդ վերջին 1.5 կամ 2 տարվա ընթացքում եղած անհասկանալի զիգզագները եւ բևեռացումները ինձ բնական է անհանգստացնում են։ Այսինքն մշակութային նախարարության դիրքորոշումները, որոշակի անհստակություն
ծրագրային առումով եւ հիմա նոր ես հասկանում եմ, որ շատ բան պայմանավորված է նաեւ նշանակումներով, նոր նշանակումներով եւ ես ճիշտ ասած մեծ հույսեր եմ կապում եւ Արա Խզմալյանի անհատական հատկանիշների եւ Թուխիկյանի։ Կան հանգամանքներ, որոնց հետ ես պարզապես համամիտ չեմ, որոնք ընդունելի չեն ինձ համար եւ այս անցած Թավշյա ժամանակահատվածում ես նաև հրապարակավ հայտնել եմ իմ համաձայնությունը։ Շատ լավ գիտեք կոնֆլիկտը կապված օպերային թատրոնի հետ, Հովհաննես Գալստյանի կինոռեժիսորի հացադուլը կարող եք հիշել։ Այսինքն կան ընթացքներ, որոնք որ ինձ համար անհասկանալի են։ Եվ ես իմ եւ խոսքն եմ եւ իմ ակտիվ մասնակցությունը բերում եմ, որպեսզի պաշտպանեմ այդ մարդկանց եւ պաշտպանեմ իրենց տեսակետը, որը չի համընկնում պետական ալգորիթմի հետ։ Բայց սրա հետ զուգահեռ նաեւ կան որոշակի ընթացքներ, որոնք որ գոհացնում են ինձ։ Կարծում եմ, որ խաղից դուրս եկած քաղաքական գործչից ավելի զավեշտալի բան չի կարող լինել։ Կարծում եմ, որ ցանկացած քաղաքական գործիչ, որը դուրս է գալիս քաղաքական ասպարեզից, արդեն դուրս գալով այդ ասպարեզից արժե զրկում է իր ցանկացած խոսքը եւ ցանկացած դատողությունը։ Եվ այդ մարդիկ պետք է հասկանան, որ այն պատմական շրջանը, որը տրված էր իրենց, որպեսզի իրենք վերափոխեն մեր կյանքը, որպեսզի իրենք իրապես ապահովեն փոփոխությունը կյանքի որակի, այդ ժամանակը նրանք կորցրել են կամ ծառայեցրել են նյութական անձնական խնդիրների լուծմանը։ Նկատի ունեմ, ոչինչից դարձել են մեծահարուստ, կալվածատեր եւ կարծում եմ, որ դրանով էլ պետք է մխիթարվեն, որովհետեւ այն արդյունքը, ինչին որ նրանք ձգտում էին, նրանք ստացան, այսինքն նյութական բարեկեցություն անձնական, որովհետև անցած տարիների ամբողջ մեր փորձառությունը, իմ եւ ձեր եւ հանրության, գալիս է փաստելու լրիվ հակառակ պատկերը, այսինքն կյանքի որակի անկում, կատեգորիաների կյանքը գնահատելու կատեգորիաների բացակայություն եւ ընդհանրապես անսիրտ, անհոգի։ Կհիշեք դուք այդ տանկումային տրամադրությունները, որոնք որ հատուկ էին այն շրջանին, երբ որ նրանք էին ղեկավարում երկիրը։ Այնպես որ գիտեք, հիմա կանգնել եւ քննադատել կամ ընդհանրապես դատողություններ անել, ես կարծում եմ, որ արդեն դրա ժամանակը անցել է եւ այդ կարծիքը ակտուալ չի ոչ միայն ինձ համար, այլ լայն իմաստով երկրի համար էլ ակտուալ չի։ Այսինքն բոլոր նրանց, որ ովքեր որ դուրս են եկել, ես նաև վերնատունը կարող եմ մեջ բերել։ Այսինքն այդ կառույցը, եթե դուք իրապես այդքան մտահոգված եք երկրի խնդիրներով եւ այդ համախմբման այդ ներքին իներցիան եւ պահանջը դուք ունեիք, ինչու դա չարեցիք 15 տարի առաջ, ինչու դա չարեցիք 20 տարի առաջ կամ թեկուս 10 տարի առաջ, որպեսի ձեր մտահոգությունը այսպես հայտնեք իշխանություններին այն ժամանակվա եւ կարեւորեք ձեր ներկայությունը այդ քաղաքացիական եւ քաղաքական ընթացքների մեջ։ Գիտեք, անձնական կամ անհատական այսպես ինքնադրսևորումը մենք չպետք է մերժենք, ցանկացած մարդ իրավունք ունի սեփական կարծիքը հայտնելու, բայց արդյոք իր ներգործությունը քաղաքական կամ քաղաքացիական ընթացքների մեջ արդիական է, ակտուալ է եւ ընդհանրապես նշանակություն կարող ունենալ, սա մեծ հարցական է։ Գիտեք, չեմ կարծում, որ այդ ռեկոնստրուկցիան տեղի ունենա, որովհետեւ հանրությունն է փոխվել, ասիկան հասարակայնությունն է փոխվել, ուր վերադառնա, ինչ անի հանրության հետ, որը արդեն մեկ անգամ մերժեց իրենց լինելը քաղաքականության մեջ, արդեն մերժեց իրենց լինելը երկրի կառավարման ստրուկտուրաների մեջ։
Ես իրենց ելույթները ընկալում եմ որպես այսպես ուշացած ինքնադրսևորում, որովհետև եթե իզոլու եք ազնիվ խոսելու եւ օբյեկտիվ գնահատելու իրականությունը, դուք բոլոր հնարավորությունները ունեիք դա անելու, երբ որ իշխանական կառույցներում էիք, երբ որ իրապես դեզանից կախված էր կյանքի որակի փոփոխությունը, այնինչ դուք այդ ժամանակահատվածում լրիվ այլ գործերով էիք զբաղված։ Այսինքն, պարզ ասենք, հարստանում էիք էլի, ուրիշ ինչ է կարել, ինչ է կարել ուրիշ։ Գիտեք, այդ բոլոր դրական շարժերը, որոնք որ կային, որովհետև մենք պատմական ընթացքների մեջ ենք, բայց ինչ դրական եղել է, պայմանավորված է եղել ժողովրդի կամ հանրության ինքնադրսևորումներով։ Այսինքն, մեր ազգային բնատուր այդ ներսում նստած այդ լավատեսական մղումներով։ Մեզ ախր ընդհանրը պետք է չխանգարել զարգացնել, որովհետև հայի մեջ նստած է ձգտումը դեպի կատարելությունը։ Հակառակ դեպքում մենք չենք մնա մինչև 21-րդ դար չենք հասնի։ Անսահման հնարավորություններ նրանք ունեին ներազդելու կյանքի վրա, ներազդելու մթնոլորտի վրա։ Հիմա այս ուշացած խոսակցությունները, այս ամեն ինչը, այսինքն ինչի համար է դա արվում, ընդհանրապես նրա համար, որ փաստեք ձեր ներկայությունը դերևս, ուրիշ ինչ։ Ոնց ռուսները ասում են, պոեզդ ուշոլ, հա, գնացել, այսինքն այդ դատարկ կանգառում կանգնած հիմա վեհ գաղափարներից կամ պատմական անհրաժեշտություններից խոսալը արդեն, այսինքն գնացքի մեջ գտնվողների համար դա որևէ նշանակություն չի կարող ունենալ։ Դե դա շղթա է ոչ միայն Սերժ Սարգսյան, այլ նաև շատ եւ շատ քաղաքական, նախկին քաղաքական գործիչներ հիմա որոշել են իրենց այսպես ներկայությունը կարևորել իրենց խոսքերով։ Դե, այսինքն դա իրենց իրավունքն է, բայց ոչ ավելին։